Касается только нашего проекта и где мы сейчас в данный момент находимся. Это только начальный этап наш. Мы пока только ознакомливаемся с этой территорией и у нас Նոցմինդան համարվելով գյուղատնտեսական շրջան, վերջինիս աշխատանքների արդյունավետ իրականացման համար Վրաստանի գյուղատնտեսության նախարարության ենթակայությամբ գործող գյուղական գործակալությունն իրականացնում է հանդիպումներ մունիցիպալիտետի բնակիչների հետ։ Օրերս նրանք Նինոծմինդայում էին։ Թե ինչպես են սկսել աշխատանքները և ինչպես կավարտվեն, մանրամասնեց նախագծի ներկայացուցիչը։ ხო, ეს პროექტი ეხება ნინოწმინდაში სათევსაძოვრების ინვენტარიზაციას. ჩვენ უკვე აქ 9 ოქტომბრიდან შემოსულები ვართ და ვაწარმოებთ ინვენტარიზაციას, ოღონდ მხოლოდ და მხოლოდ სასოფლო-სამეურნეო მიწებზე, რომელიც Այս նախագիծը վերաբերվում է Նինոծմինդայի տարածքում արոտավայրերի և խոտհարքների ինվենտարիզացիայի կազմակերպմանը։ Մենք այստեղ ենք արդեն հոկտեմբերի 9-ից և իրականացնում ենք հաշվառում միայն այն հողերի, որոնք պատկանում են պետությանը կամ մունիցիպալիտետին։ Մինչև ձյան տեղումները կսկսվեն, մեր նպատակն է հնարավորինս ամբողջությամբ նկարագրել և քարտեզագրել բարձրավանդակ շրջանների բոլոր արոտավայրերն ու խոտհարքները։ Նախագիծը նախատեսված է մինչև ապրիլի վերջ և իրականացվում է փուլային եղանակով։ Յուրաքանչյուր 10 օրը մեկ ներկայացնում ենք հաշվետվություններ։ Նախագծի պատվիրատուն է Վրաստանի գյուղատնտեսության նախարարության ենթակայությամբ գործող գյուղական գործակալությունը, որի համար մեր թիմը պարբերաբար պատրաստում է հաշվետվություններ։ Աշխատանքների արդյունավետ իրականացման համար չափազանց կարևոր է մունիցիպալիտետի աջակցությունը, քանի որ հենց տեղական կառավարությունն է լավագույնս տիրապետում արոտավայրերի և խոտհարքների տեղակայման մասին տեղեկատվությանը։ Այսօրվա հանդիպումն ու ներկայացումը նվիրված է հենց նախագծի ընթացքին, թե որտեղ ենք այժմ գտնվում և ինչպես ենք սկսել աշխատանքները։ დავდგეთ იმ რელსებზე, ასე ვთქვათ, რომელიც მეგვიყვანს ფინალამდე. ეს არის, ასე ვთქვათ, მოკლე მიმოხილვა, რომელიც მე თქვენთვის მინდოდა მეთქვა.